Պարոն Վարդանյան, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար, երկար ժամանակ է չենք զրուցել ձեզ հետ, թեմաները շատ են, որոնց հերթով կանդրադառնանք, բայց երևի սկսենք հենց այս պահից, ինչ տեղի է ունենում։ Նիկոլ Փաշինյանը թիկնազորով կիրանցում է, եկեղեցու օծման են մասնակցում։ Ես կխնդրեմ նախ իր կիրանց գնալու այս օծմանը մասնակցելուն անդրադառնանք, հաջորդիվ մի խայտառակ տեսանյութ կա, որը պետք է դնեմ, որ դուք եւ լսարանն էլ տեսնի Գեղամ Նազարյանի խայտառակ հայոյանքները, սպառնալիքները ուղղված մեր գործընկերներին, լրագրողներին։ Հիմա սկսենք Կիրանց Փաշինյանի գնալուց եւ հետո այդ տեսանյութը կդնեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը թյուրիմացաբար մինչ այսօր զբաղեցնող անձը մեկնել է Կիրանց։ Ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ երբ որ իմ մոտ երկու բան է հնչում Նիկոլ եւ եկեղեցի, միանգամից կարճ միացում է ուղղումս տեղի ունենում, որտեղ Նիկոլը եւ եկեղեցին անհամատեղելի են։ Նիկոլը ըստ իս հայ առաքելական եկեղեցու հիմքերը քանդողն է, հայ առաքելական եկեղեցու դեմ պայքար մղողն է եւ Նիկոլը իրավունք չունի ընդհանրապես հայ առաքելական եկեղեցու մասին ոչ գրել, ոչ այցելել մեր սրբավայրերը եւ սա խոսելու ընթացքում պետք է նաեւ անպայման մեզ դիտողներին հիշեցնեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իրենց նախընտրական ծրագրում բաց նշել է, որ շարունակելու է կամ ավարտի է հասցնելու այսպես կոչված փակագծերի մեջ եկեղեցու բարեկարգման կամ բարենորոգման աշխատանքները։ Սա պետք է բոլորը իմանան եւ ցանկացած մարդ, ով գնալու է ընտրության եւ ընտրի ԿՊ-ին, իր քվեն է տալիս սատանայությանը։ Սա պետք է հստակ բոլորի համար պարզ լինի։ Ես չեմ ասում ում ընտրեք, բայց ես ասում եմ, որ Նիկոլին ընտրելով դուք ընտրում եք ոչ միայն Ալիևին եւ Էրդողանին, այլ նաեւ ընտրում եք հակաքրիստոնեական ճանապարհը։ Դա պետք է բոլորիդ համար ակնհայտ լինի եւ դա պետք է բոլորիդ համար մտածելու առիթ դառնա։ Կիրանցում է նաեւ Գեղամ Նազարյանը։ Դուք գիտեք, որ ես բազմիցս եղել են առիթներ, երբ որ պետք է գուցե խոսայ որդեկուրուս ծնողների մասին, իրենցից որոշների պահվածքի մասին եւ միշտ խուսափում էի դրանից, քանի որ համարում էի, որ որդեկուրուս ծնողները ուղղակի չպետք է իրենց մասին խոսալ որևէ վատ բան, բայց չեմ կարող այս անգամ չանդրադառնալ Գեղամ Նազարյանի պահվածքին։ Պահվածքին թե հայ կնոջ հանդեպ, թե լրագրողի հանդեպ եւ թե մեր հասարակության հանդեպ։ Քիչ է Շատ լավ։ Իսկ դուք ունեք ձեր որդու շիրմական ստեղը վատակի եք հանդիս։ Դուք ով եք, որ ասեք ինչ-որ մեկին հավաքեն, թե չէ, չհասկացեմ։ Օգոստոսի 2-ից հետո ես ազատ մարդ եմ, դու բանկուր Սուրտ տեղը խես է կյան բարոյականությունը։ Սուրտ տեղը ձեր նմանը չպիտի գա։ Սուրտ տեղը ձեր նմանը չպիտի գա։ Չես կարամ։ Սա ամբարոյական, լրագրության հետ Մի հատ ձեր բարերը չապարար եք, դուք է պատգամավոր եք կոչվում։ Ես ինչ վիճակ։ Այն լրագրության մակարդակն է։ Երկու որություններ եկել են սրբավայրը պղծում են։ Դուք ձեր տղայի շիրիմն եք պղծում։ Ձեր տղայի ուշակարն է այստեղ, զբաղված եք պղծել։ Իրոք շատ դժվար է գնահատական տալ նման պահվածքի, ինձ համար այս մարդը երևի թե նման է այն մարդկանց, որոնք օրինակի համար իրենց որդու շիրիմին կանգնած Նիկոլին տեսնելով ասում են որդուս կորցրեցի, քեզ գտա։ Մակարդակը մոտավորապես նույնն է։ Գեղամը չի հարգում իր որդու հիշատակը, իր հերոս որդու հիշատակը, Գեղամը թքած ունի նրա վրա, որ իր որդուն գերեզման հասցնողը Նիկոլն է, Գեղամը թքած ունի, որ հենց այն ինչի համար պայքարում էր իր որդին, Նիկոլը հանձնել է, նվիրել է թուրքերին։ Գեղամը որպես մարդ
շատ ու շատ մտածելու բան ունի։ Ով է ինքը, ուր է գնում եւ ինչի համար։ Իրոք ցավում եմ, որ Գեղամի պես մարդիկ կան, ցավում եմ, որ Գեղամը եղել է նաեւ մեր ֆրակցիայի անդամ, շատ եմ ցավում, անկեղծորեն ասեմ, որ բազմաթիվ անգամներ այդ ժամանակ Գեղամի հետ մի սեղանի շուրջել եմ եղել, առանձինել եմ հանդիպել եւ երբ հիշում եմ ինչ էր նա խոսում այն ժամանակ եւ տեսնում եմ թե ինչ է խոսում այսօր, ուղղակի կոգնիտիվ դիսոնանս է մոտս, որովհետեւ կարծես թե երկու տարբեր մարդիկ էին։ Գեղամ ընդդիմադիր եւ Գեղամ Նիկոլական։ Միգուցե մեջը արտնացել է կամ վերականգնվել է փողի հանդեպ սերը եւ փողի դիմաց նա պատրաստ է վաճառել ամեն ինչ, այդ թվում իր հերոս որդու իշատակը։ Շատ չեմ ուզում խոսամ Գեղամի մասին, քանի որ զզվանք եմ ապրում նման մարդկանցից։ Նման մարդիկ պետք է Հայաստանի Հանրապետությունում ուղղակի տեղ չունենան։ Այդ մարդիկ պետք է մերժված լինեն հասարակության կողմից, մինչև խելքները գլուխները չհավաքեն, բոլորից ներողություն չխնդրեն եւ վաստակեն հասարակության մեջ հասարակության անդամ լինելու իրավունքը։ Այսքանը Գեղամի եւ Նիկոլի այցելության մասին։ Հիմա անցնենք թեմաներին։ Գիտենք, որ օրեր առաջ Հայաստան էր գաղտնի գողի ժամանել Ադրբեջանի փոխվարչապետը, ընդ որում իրոք զավեշտալի է, որ որևէ պաշտոնական տեղեկություն դրան նախորդող չի եղել։ Ուղղակի ալիքներից մեկը հրապարակել է լուսանկար, որ Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի օդանավակայան վայրեջք է կատարել ադրբեջանական ինքնաթիռ։ Դրանից հետո արդեն սկսեցին շրջանառվել լուրեր, թե ինչ է իրականում, հետո նոր պարզ դառավ, որ Հայաստանը այցելել Ադրբեջանի փոխվարչապետը, որը նաև զբաղեցնում է Սահմանազատման հանձնաժողովի համակարգման աշխատանքով։ Ինչու էր նա ժամանել Հայաստան, կարծում եմ պետք է ենթադրությունների գիրք ընկնենք, ես ենթադրում եմ, որ վերջի պայմանավորություններն էր ձեռք բերում մինչև ընտրությունները, այսինքն ակնհայտ է, որ Ալիևը եւ Էրդողանը սատարում են Նիկոլին եւ անում են ամեն ինչ, որ նա հաղթի, բայց այդ ամեն ինչը ունի գին։ Երևի թե ժամանել էր վերջնական պայմանավորվելու, թե ինչ, երբ եւ ոնց է հանձնելու Նիկոլը ընտրություններից հետո։ Բազմից ասել եմ, նորից եմ ասում, այն որ Նիկոլը ասում է իրեն շնտրվելու դեպքում սեպտեմբերին կլինի պատերազմ, նշանակում է մեկ բան, որ Նիկոլը սեպտեմբերի վրա արդեն ունի նախանշած տարածքներ, որը հանձնելու է Ադրբեջանին։ Հերթական սահմանազատման անվան տակ Հայաստանից տարածքներ են հանձնվելու Ադրբեջանին եւ ցավոք սրտի Հայաստանը դրանով էլ չի պրծնի։ Դրանից հետո խաղաղության պայմանագիր էլ չի ստորագրվի։ Մի մոռացեք, որ Ադրբեջանը համարում է իրեն 1918-ի Ադրբեջանի իրավաճորտ, այլ ոչ թե սովետական միությունից հետո Ադրբեջանի իրավաճորտ։ Եվ այս առումով Ադրբեջանը ինչ որ պահի շրջանառության մեջ է դնելու Ալեքսանդրապոլի համաձայնագիրը։ Միանշանակ է դնելու, որով պետք է հիշեցնեմ, որ Հայաստանը մաքսիմում 10,000 քառակուսի կիլոմետր ունեցող երկիր էր։ Գաղտնիք չէ, որ Ալիևը եւ բոլոր Ադրբեջանի պաշտոնյաները ժամանակ առ ժամանակ հիշեցնում են, որ դեռևս ունեն 300,000 ադրբեջանցի, որոնք փակագծերի մեջ պետք է վերադառնան իրենց հայրենիք, նկատի ունենալով Հայաստանը։ Գաղտնիք չէ, որ Ալիևը անընդհատ խոսում է Միջանցքի մասին։ Սա ոչ մեկը գաղտնիք չէ։ Եվ խայտառակություն է, որ մենք այս ամենը հանդուրժում ենք։ Իրոք խայտառակություն է, ամոթ մեզ բոլորիս։ Բայց ամոթն էլ չափ ու սահման ունի, եւ հունիսի 7-ը բոլորիս համար լինելու է մի օր, երբ մենք կարող ենք ի վերջո մերժել այս ամենը։ Ամբողջ աշխարհին ցույց տալ, որ հայ Նիկոլը չէ, որ այն ինչ մենք այս 8 տարիների ընթացքում ականատեսն ենք եղել, մեր սրտով չէ, եւ մենք դրա դեմը պայքարող ենք։ Սիրելի ժողովուրդ, պետք է իրոք լրջորեն մտածեք, թե ուր եք ուզում գնալ։ Որն է այն ճանապարհը, որը ըստ ձեզ մեզ տանելու է դեպի ամուր Հայաստան, դեպի լավ Հայաստան, դեպի առանց խնդիրների Հայաստան, դեպի անվտանգ Հայաստան։ Եվ այդ ամենի մասին մտածելով հասկացեք, որ մարդ, որը այսօր թյուրիմացաբար շարունակում է զբաղեցնել վարչապետի պաշտոնը, ուղղակի հիշեք 2018 թվականից այսօր
իր գրանցած փակագծերի մեջ հաջողությունները։ Մի հատ վերհիշեք էլ այս 7-8 տարիների ընթացքում Հայաստան ու Արցախը ինչի միջով անցան։ Մենք կորցրեցինք մեր երկրորդ հանրապետությունը։ Արցախի հանրապետությունը զոհ գնաց Նիկոլի կամաճույքներին։ Նիկոլը ուղակի վաճառեց Արցախի հանրապետությունը։ Մենք ունեցանք շուրջ 5000 զոհեր։ Մենք ունեցանք տարածքային կորուստներ թե Սյունիքում, թե Ջերմուկում, եւ այս ամենը շարունակվելու է։ Իհարկե այդ ամենը Նիկոլը եւ իր համակուսակիցները փորձում են ներկայացնել հայ ժողովրդին որպես հաղթանակ։ Այսինքն իրենք այս վերջի մի քանի ամիսա բոլոր եթերներով ասում են հետեւյալը. մենք գտանք մեր հայրենիքը։ Սա աղմախագույն թեզ է, ուղղակի աղմախագույն թեզ է, այսինքն ինչ դուք չեք ունեցել հայրենիք։ Միգուցե դուք չեք ունեցել, մենք ենք ունեցել։ Միգուցե երբ որ դուք ասում եք դուք գտաք ձեր հայրենիքը, դուք Ադրբեջանը նկատի ունեք, այլ ոչ թե Հայաստանը։ Կներեք։ Մեզ սպասում են ծանր ժամանակներ, այս մեկ ամիսը ակնհայտ է, որ մեր ժողովուրդը ստիպված է լինելու լսել տասնյակ կուսակցությունների ծրագրեր, լինել մասնակից քարոզարշավին եւ կանգնել բարդ ընտրության առջեւ։ Բայց ինչու ընտրություններ բան Վախտենյան, գալով նույն Մուստաֆայովի տանում, տեսեք, գործարարները ինֆորմացիայի հետ այս ամենը ինչ դրսևորում է ձեզ։ Սա դրսևորում է նրան, որ տեսակ չի, ինչ առավելություններ է ստացել Սամվել Ալեքսանյանը։ գործարարները միշտ էլ Հայաստանի Հանրապետությունում մեծամասամբ խոսքը գնում է խոշոր գործարանների մասին, աշխատել են իշխանությունների հետ եւ Սամվել Ալեքսանյանը եւ մնացածը բացառություն չեն, չեմ կարծում որ մենակ դա է համագործակցելու, մնացածներ կհամագործակցեն, ով չի համագործակցի ապրեն իրանք։ Բայց ցավոք սրտի Հայաստանում գործարանները մտածում են միմիայն փող աշխատելու մասին։ Միմիայն իրենց համար հայրենիք ասվածը չունի կարևորություն, ուղղակի չունի։ Իրենց համար կարևոր է ստեղծել հնարավորություն փող աշխատելու։ Եթե հնարավորությունը կապված է Ադրբեջանի հետ, ապա իրանք դրան են պատրաստ, եթե կապված է Թուրքիայի հետ, ապա դրան են պատրաստ։ Կրկին սա եւս մտածելու տեղիք է մեր ժողովրդի համար։ Միանշանակ պետք է նշենք, որ այո, գործարարների էլիտան Հայաստանում ցավոք սրտի կայացել է այնպես, որ այդ գործարարները մտածում են միմիայն փողի մասին, այլ ոչ թե մեր երկրի, մեր ապահովության եւ մեր ապագայի մասին։ Եվ ապագայում իրոք գալիք իշխանությունները պետք է կերտեն հասարակություն, որում ցանկացած գործարար, ցանկացած անձ առաջի հերթին իր մտքում ունենալու է իր հանրապետությունը եւ իր հանրապետության շահերը։ Սա եւս շատ կարեւոր է։ Հիշեցի, որ Ալեն Սիմոնյանը գնացել էր Պետրոսի մոտ հարցազրույցի եւ կրկին հարցակում գործեց Ռուսաստանի Դաշնության վրա, ասելով, որ այ Ռուսաստանի Դաշնությունը Ուկրաինայում պատերազմով է իր հարցերը լուծում, Հայաստանում քաղաքականապես է փորձում լուծել, ուղարկելով մարդկանց, առնելով այն, ուրեմն սիրելի ժողովուրդ, Ռուսաստանի Դաշնությունը կամ Ռուսաստանի Դաշնության հետ մեր առևտրային կապերը, մեր փոխկապակցությունը մինչև 2018 թվական եւ այսօր կտրուկ տարբերվում են։ Հենց այս իշխանության պատճառով Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից հասել է աննկարագրելի բարձր մակարդակի, ինչը իր հերթին նշանակում է, որ Ռուսաստանի հետ կապերի խզումը կամ վատ տարածումը բերելու է Հայաստանի գլխին աննկարագրելի տնտեսական խնդիրներ, աննկարագրելի։ Եթե լավ չեք հասկանում, ապա պետք է մի քիչ դրա մասին խոսենք։ Տեսեք, գազը մենք ստանում ենք Ռուսաստանից եւ այնպես չէ, որ դուք այդ գազը կարող եք ստանալ Ադրբեջանից, որտեղ Ադրբեջանից կրկին ստանալու եք այդ նույն ռուսական գազը, որպեսզի հասկանաք։ Այսինքն մեր ատոմակայանը սպասարկվում է եւ լավ է սպասարկվում Ռուսաստանի Դաշնության կողմից։ Մեր արտահանումը մեծապես իրականացում է Ռուսաստանի Դաշնություն։
Հայաստանի Հանրապետությունից արտագնա աշխատանքի մեկնողների գերակշիռ մասը մեկնում է հենց Ռուսաստանի Դաշնություն, այսպես կոչված Խոպանի եւ այնտեղից ֆինանսապես օգնում է իրենց ընտանիքին։ Բացի դրանից Ռուսաստանում է գտնվում Հայաստանի Հանրապետության ամենամեծ համայնքը։ Շուրջ 2 միլիոն մարդու մասին է խոսքը գնում, որոնք բնակվում են Ռուսաստանի Դաշնությունում, աշխատում են այնտեղ եւ կրկնում եմ, ֆինանսապես օժանդակում են իրենց բարեկամներին Հայաստանում։ Ակնհայտ է, չէ՞ որ Ռուսաստանի հետ կապերի վատթարացման դեպքում մենք ականատես ենք լինելու տնտեսական անլուծելի խնդիրները, որոնք ոչ Եվրոպան կարող է լուծել, ոչ ԱՄՆ-ն, ոչ էլ Նիկոլի սիրած Ադրբեջանը ու Թուրքիան։ Ուղղակի չեն կարող լուծել։ Բայց բոլորի հետաքրքրությունը ինչու՞մ է, որպեսզի մենք թուլանանք, որտեղ Հայաստանի եւ Ռուսաստանի կապերի վատթարացումը առաջի հերթին շատ օգտակար է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար, որոնք կոնստանտ պատրաստվում են Հայաստանից տարածքներ ստանալու։ Եվ միակ խանգարողը այս պահին իրենց Ռուսաստանի Դաշնությունն է, որի հետ Հայաստանի Հանրապետության իշխանությունը օրեցօր վատթարացնում է հարաբերությունները։ Նախագահ Քոչյանը մի անգամ փայլուն միտք ասեց, որ ասեց, եթե Հայաստանի վարչապետ լիներ Թուրքիայի գործակալ, ապա կաներ այն ամենը, ինչ այսօր անում է Նիկոլը։ Փայլուն է ուղղակի ասված, որովհետև ես չեմ պատկերացնում, որ որևէ հայ կարող էր իր մտքում ունենալ Հայաստանը այս վիճակին հասցնելու իր ցանկությունը։ Ուղղակի չեմ պատկերացնում։ Չի կարող նման բան լինել։ Հայը նման բան չեր անի։ Չի կարող հայը Արցախը հանձնի ու համարի դա հաղթանակ։ Չի կարող։ Չի կարող հայը ազատագրված Արցախի հետ կապված միջոցառումը ճոխ չնշի, բայց հետո Արցախի հանձնումը անվանի տոն ու նշի դա։ Դե չի կարող հայը այդպես բան անի։ Հիմա վերադառնալով Ալենի ասացին, մենք գիտենք, որ Երևանից ռուսական մի քանի on-line հարթակներ առևտրային կասեցրել են հայկական ապրանքների կամ հայկական ծագում ունեցող բիզնեսների ապրանքների վաճառքը իրենց հարթակներում։ Սա իրոք բավականին լուրջ հարված է հայ գործարարների նկատմամբ, որի պատասխանատուն Հայաստանի Հանրապետության իշխանությունն է։ Եվ ինչքան դուք լարեք հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, այնքան շատ տուժելու է մեր առանց այդ էլ բազմաչափ հայ ժողովուրդը։ Եվ ժողովուրդը պետք է հասկանա եւ գիտակցի, որ դրա միակ պատասխանատուն Նիկոլն է իր խմբակով, միակ պատասխանատուն։ Հարաբերությունները ըստ ամենայնի ել ավելի են սրվելու եւ մինչեւ ընտրություններ մենք կտեսնենք դեռևս շատ ու շատ այլ սահմանափակումներ, գիտենք որ ջերմուկի վաճառքն են սահմանափակե եւ հավատացեք դա շարունակվելու է, ծաղիկն են արգելելու արտահանումը Հայաստանից Ռուսաստան։ Շատ ու շատ բաներ։ Ինչ է անում Ռուսաստանը։ Ռուսաստանը ուղակի որպես գերտերություն ցույց է տալի, որ իր հետ նման լեզվով խոսալ չի կարելի։ Ցույց է տալի, որ իր հետ չի կարելի վարվել այնպես, ինչպես վարվում է Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ ինչպես է վարվում Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ է ասում Նիկոլը Ռուսաստանում նախագահի դեմը նստած։ Ասում է, այո, մենք գնում ենք դեպի Եվրամիություն եւ քանի դա չի խանգարում ԵԱՏՄ-ի մեր անդամակցությանը, մենք կմնանք ԵԱՏՄ-ի անդամ։ Հետո երբ որ մտնենք Եվրամիություն, ԵԱՏՄ-ից դուրս կգանք։ Նման անհետեթություն, նման անգրագիտություն, նման ստորություն որևէ երկրի իշխանություն Ռուսաստանի նկատմամբ իրեն թույլ չի տալի։ Եվ սա նա անում է, հասկանալով ինչ է անում, որովհետև սա պլանն է, որը գծել են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իսկ Նիկոլը գաղտնիք չէ, որ իրենց համար պատրաստ է ամեն ինչի։ Իրենք էլ իր համար։ Ես բազմիցս այս տաղավարում նշել եմ, որ եւս սպասում եմ էլի գերիների վերադարձի մինչեւ ընտրություններ եւ կարծում եմ կլինեն, որտեւ իրենք ամեն ձև փորձում են օգնել, որպեսզի Նիկոլին հաջողվի մեր ժողովրդին խաբել, վերընտրվել։ Ես պետք է մի բան հիշեցնեմ եւ ցավով եմ դա ասում, բայց ուզում եմ, որպեսզի բոլորը դա հիշեն։ 21 թվականի ընտրություններից հետո, երբ որ ես հյուրընկալվել եմ հենց այս տաղավարում, եւ ցավոք սրտի ընդդիմությունը պարտվել էր ընտրություններում եւ մեր ժողովուրդը իր քվեն մեծամասամբ տվել էր այս իշխանությանը, ես ասեցի հետեւյալը. ամեն մարդ պատասխան է տալի իր որոշման համար։ Եվ ասեցի, որ սիրելի ժողովուրդ,
այո, դուք սխալվել եք եւ ցավով նշեցի, որ մենք բոլորս դեռ պատասխան ենք տալու մեր այս սխալ ընտրության համար։ Ամիսներ անց եղան ջերմուկի դեպքերը, ամիսներ անց մենք կորցրեցինք Արցախի հանրապետությունը։ Սա եղավ ուղղակի Նիկոլին ընտրելուց ամիսներ անց կամ 1-2 տարի անց։ Հիմա մենք մոտենում ենք նոր փուլի, նոր կարևորագույն փուլի, որն է հունիսի 7-ի ընտրությունները։ Հավատացեք, սիրելի ժողովուրդ, որ մեր տված ձայնը միանշանակորեն ազդելու է մեր ապագայի վրա։ Եվ եթե Աստված մի առասցե հայ ժողովուրդը իր մեծամասնությամբ որոշի, որ իրենց պետք է, որ իրենց ղեկավարի Նիկոլ Փաշինյանը, ապա պետք է նորից ասեմ, մեզ սպասում է դժոխք, ինչպես եղավ 21-ում մեր սխալ ընտրության հետևանքով։ Ես չեմ ուզում մենք նորից սխալվենք։ Դուք շատ եք ասում, լավ, ոնց պայքարենք, ինչ անենք, ինչով օգտակար լինենք։ Պարզ վարժություն ասեմ, հենց այս հարցազրույցը կիսվեք այս հարցազրույցով, կիսվեք այն բոլոր ընդդիմադիր գործիչների հարցազրույցներով, որոնք նայում եք, փորձեք տարածել դրանք։ Ամեն մեկը ձեր տեղում դուք կարող եք օգտակար լինել ոչ միայն հունիսի 7-ին ձեր ընդդիմությանը տված քվեով, այլ նաև քարոզչական առումով։ Իսկ ինչն է քարոզչությունը։ Քարոզչությունը այն է, երբ որ մենք կարողանում ենք ձեր ձեռքի տված մեր տեղեկությունները, մեր հարցազրույցները հասցնել բոլորին, որովհետև այսօր Հայաստանում թիվ 1 խնդիրի ընդդիմության հենց դա է, հասնել բոլորի մոտ։ Անել այնպես, որպեսզի մենք լսելի լինենք, որովհետև այո, Նիկոլը կարողացել է այնպես անել, որ մեր ժողովրդի գերակշիռ մասը հմեկի գերի է, լսում է հմեկի նյութերը, այն Հայաստանի մասին, որը իրականում գոյություն չունի։ Վերջերս օրինակ նույնիսկ զարմացա, որ Պետրոսը հմեկի տաղավարում չդիմացավ, էշշացել էր Արսեն Թորոսյանի հարցազրույցի ժամանակ։ Բոլորս իմացանք, որ Ստեփանակերտում ադրբեջանցիները վանդալիզմով են զբաղված եւ հիմնահատակ քանդել են հայ առաքելական եկեղեցին։ Եվ փոխանակ հայ ժողովուրդը վայնասուն դներ ամբողջ աշխարհով կռիվ տար իր պատմամշակութային ժառանգության համար, մեկ ականատես եղանք դրա, որ Հայաստանի Հանրապետության կառավարության գլուխը եւ իր տարբեր փոքրիկ մասնիկները սկսեցին էշ դուրս տալ նրա մասին, դե Ադրբեջանի տարածքն է, ինչ ուզում անում են։ Սա հերթական խայտառակություն է եւ նույնիսկ հմեկի Պետրոսը իր տաղավարում Արսեն Թորոսյանի հետ հարցազրույց անելիս չդիմացավ, ասաց լավ, էսի չեք ասում։ Ինչ խաղաղություն, եթե քո եկեղեցին քանդում են ու դու վախում ես դրա մասին խոսալ։ Ընդհանրապես նորից եմ ասում, ժողովուրդ, Արսեն Թորոսյանների պեսները պետք է միանշանակ քրեական հետապնդման ենթարկվեն։ Միանշանակ, երբ որ նախագահ Քոչարյանը ասում է, որ հայ ժողովրդին այս օրը հասցրածները պետք է պատասխան տան, նա ինձ դա էլ նկատի ունի։ Չի կարող Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը առաջ տանողը Հայաստանում հանգիստ կյանք ունենա եւ չպետք է բոլորը պետք է բանտարկվեն, բոլորը պետք է ազգի դավաճանի պիտակով ճակատներին կպցրած շարունակեն ապրելը, ընդ որում երկար ապրելը, որ երկար մտածելու եւ մտորելու ժամանակ ունենան, թե ոնց կարողացան աճուրդի հանել մեր երկրորդ հանրապետությունը։ Սա խայտառակություն է, սա ուղղակի խայտառակություն է։ Հիմա մենք կրկնում եմ, մոտենում ենք հունիսի 7-ին։ Ընդդիմությունը այսօր ուժեղ է քան երբևէ։ Սա փաստ է։ Ընդդիմությունը գնում է ընտրությունների մի քանի ճակատով։ Բոլոր ճակատները ունեն իրենց համակիրներին բավականին մեծ թվով։ Բայց պետք է բացեն որոշ փակագծեր, քանի որ վերջերս նկատում ենք, որ թե նախագահ Քոչարյանի, թե Հայաստան Դաշինքի վրա ընդդիմության մեջ թառած որոշ նիկոլականներ, մարդիկ, որոնք Նիկոլին բերել էին իշխանության, փորձում են վարկաբեկել Ռոբերտ Քոչարյանին կամ Հայաստան Դաշինքին։ Ուրեմն ասեմ հետևյալը. Հայաստանի Հանրապետությունում չկա որևէ քաղաքական ուժ, չկա որևէ լուրջ քաղաքական գործիչ, որը
չունի այն տեղեկությունը, որ ես հիմա կառուցեմ։ Առանց Հայաստան դաշինքի գործուն մասնակցության եւ բավականին լուրջ ընտրազանգվածի Հայաստանում իշխանափոխությունը անհնար է։ Սա փաստում են սոցիոլոգիական բոլոր իրական հարցումները, որոնք կան ընդդիմադիր բոլոր, կրկնում եմ բոլոր թևերի մոտ։ Իրենք բոլորը շատ լավ հասկանում են, որ առանց Հայաստան դաշինքի եւ առանց նախագահ Քոչարյանի իշխանափոխություն Հայաստանում ընտրությունների միջոցով անելը ուղղակի անհնարին է։ Մի այլ հարց է, որ ելնելով նախընտրական իրենց տակտիկայից, ստրատեգիայից ուրիշ բաներ են խոսում, բայց բոլորը շատ լավ հասկանում են, որ նախագահ Քոչարյանը գլխավոր դերակատարություն ունի այս ամեն ինչի մեջ։ Եվ Աստված մի առաստե, եթե օրինակի համար արգելեն Հայաստան դաշինքի մասնակցությունը, որը չեմ կարծում, որ նման բան տեղի կունենա, բայց իշխանությունը վերարտադրվելու շատ լուրջ շանսեր կունենա այդ դեպքում։ Մակրկնում եմ, դա գիտեն բոլորը, այդ թվում են մարդիկ, որոնք հարձակում են գործում Հայաստան դաշինքի վրա։ Եվ այստեղ գալիս է ամենակարևոր հարցը։ Բա ինչի եք հարձակվում, եթե շատ լավ գիտեք, որ առանց Քոչարյանի կամ առանց ուժեղ Հայաստանի կամ առանց Բարգավաճ Հայաստանի չի ստացվի իշխանափոխություն։ Պատասխանը ակնհայտ է, որովհետև իրենք ինչպես եւ 21-ին անում են ամեն ինչ, ամեն հնարավորը, որ Նիկոլը մնա Հայաստանի ղեկավար։ Թե ինչու են անում, անկեղծորեն թքած ունեմ, որտեվ իրենց պես մարդկանց տեղը Նիկոլենց կողքի բանտախցում պետք է լինի, որտեվ սա նշանակում է, որ իրանք էլ են պայմանավորության մի մաս, որ իրանք էլ են հայ-թուրքական պայմանավորության մի մաս, որ իրանք էլ են ծառայում Ալիևին եւ Էրդողանին։ Այլ բացատրություն չկա ու չի էլ կարող լինել։ Կրկնում եմ նորից, բոլորը Հայաստանի Հանրապետությունում, ովքեր այսօր քաղաքական պայքարի մեջ են, եւ ես սա ասում եմ որպես տեղեկացված մարդ, ունեն իրենց ձեռքերի տակ իրական հարցումներ, ոչ թե այն ինչ որ գելապնա հրապարակում կամ ուրիշը, ունեն իրականը եւ միանշանակ տեղյակ են, որ Հայաստան դաշինքը չունի որևէ խնդիր շեմ հաղթահարելու եւ դա էլ է սուտ, ավելին առանց Հայաստան դաշինքի ընտրություններով հաղթանակ գրանցելը անհնար կլինի։ Մնացածը թողնում եմ ձեզ սիրելի հայրենակիցներ, որ մտածեք, ինձ թվում է կհասկանաք, թե ինչու են այսպես պայքարում։ Մենք պատրաստվում ենք հունիսի 7-ին, մենք ասելով Հայաստան դաշինքը, մենք լինելու ենք շատ ակտիվ, մենք երկխոսելու ենք բոլորիդ հետ, մենք արդեն ներկայացնում ենք մեր ծրագրերը, բայց ամենակարևորը ինչն է, որ ես միշտ ասել եմ և նորից պետք է ասեմ, տեսեք, ուժեղ տնտեսություն կամ լավ տնտեսություն կամ հզոր տնտեսություն զարգացնելու համար պետք է լավ թիմ, պետք է փորձառու թիմ, պետք են լավ մասնագետներ, լավ բանակ, ուժեղ բանակ, հզոր բանակ կայացնելու համար պետք է լավ թիմ, պետք են լավ մասնագետներ, պետք են լավ գեներալներ, բայց կա մի հարց, որում պետք է ոչ թե թիմ, այլ անձ։ Այդ հարցը բանակցություններն են։ Ես միշտ անցած 7 տարին այդ վարժությունը ինքս արել եմ։ Նստացրել եմ սեղանի շուրջը Ալիևին եւ Հայաստանի ներքաղաքական դաշտում փորձել եմ գտնել այն մարդուն, ով կարող է դեմը նստել եւ լավ ամուր հիմքերով ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ցավով պետք է ասեմ, որ նման մարդ միայն մեկ հոգի է այսօրվա քաղաքական դաշտում, դա նախագահ Ռոբերտ Քոչարյանն է։ Ինչու եմ դա ցավով ասում, որովհետև 3 միլիոնանոց ժողովրդի մեջ կարծում եմ պետք է ավել մարդիկ ունենայինք, որոնք կարողանային մեզ ներկայացնել, բայց դե չի եղել։ Այդ վարժությունը դուք էլ պետք է անեք ընտրություններ գնալուց։ Հայաստանի գլխավոր խնդիրը տնտեսությունը չէ։
Հավատացեք, Հայաստանի գլխավոր խնդիրը տնտեսությունը չէ, Հայաստանի ամենակարևոր, ամենագլխավոր խնդիրը անվտանգությունն է։ Երբ որ դուք հրապարակում համերգ եք տենում, կամ տեսնում եք ինչ-որ միջոցառում, ես ոչ մեկին չեմ մեղադրում, երբ որ գնում եմ ու մասնակցում են այդ միջոցառմանը, բայց մի խնդրանքս է, որ չխափնվեք այդ համերգներին։ Ուկրաինայում էլ էին այդպես միջոցառումներ, Լիբանանում էին այդպես միջոցառումներ, ժամանակին Իրաքում, Աֆղանիստանում, Լիբանանում, բայց արի ուտես, որ այդ համերգները փոխակերպվեցին միանգամից ռումբերով, որոնք օդից հազարներով սկսեցին ընկնել այդ երկրների վրա։ Դրա համար Հայաստանի ամենակարևորագույն թիվ 1 խնդիրը դա անվտանգությունն է։ Մենք պետք է կարողանանք շատ կարճ ժամանակահատվածում նախ վերականգնենք մեր հարաբերությունները մեր դաշնակիցների հետ, ամենամտերիմ դաշնակիցների, խոսքը իհարկե Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության հետ մասին է, Վրաստանի հետ կարգավորենք մեր հարաբերությունները ամբողջ հունով եւ իհարկե շարունակենք զարգացնել հարաբերությունները թե Եվրոպական միության եւ թե ԱՄՆ-ի հետ։ Այս աշխատանքում պետք է ոչ միայն լավ թիմ, այլ պետք է անձ, ով իզորու է դա անել։ Անձ, ով մի անգամ դա արդեն արել է։ Եվ այդ անձը նախագահ Քոչարյանն է։ Ամենայն հարգանքով ընտրություններին մասնակցող բոլոր այլ ուժերի նկատմամբ, բայց չի կարելի գերագնահատել ձեր հնարավորությունները։ Չի կարելի մեր ժողովրդին ասել, որ մեր ամենամեծ խնդիրը տնտեսությունն է, որովհետև այդպես չէ։ Տնտեսությունը շատ ավելի հեշտ է վերականգնվում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը անվտանգ է։ Ասեմ ձեզ ավելին, երբ որ պետությունը ստեղծում է անվտանգության մթնոլորտ, ներդրումները ինքնահոս սկսում են գալ դեպի այդ պետություն։ Երբ որ պետությունը չի խլում սեփականություն հանդիսացող օբյեկտներ, տներ, բիզնեսներ, ներդրումները ինքնահոս գալիս են այդ պետություն։ Եվ ես կասկած չունեմ, որ Հայաստան դաշինքը իդեմս իր ղեկավար նախագահ Քոչարյանի իզորու է անել այնպես, որ մենք ամիսների, հաշված ամիսների ընթացքում զգանք, թե իրական խաղաղությունը որն է եւ իրական անվտանգությունը որն է։ Ընտրեք ձեր անվտանգության երաշխավորին։ Ընտրեք ձեր ընտրությունը ոչ թե լավ ու վատ ապրելու մեջ է, ձեր ընտրությունը ոչ թե շատ ու քիչ թոշակ ստանալու մեջ է, ձեր ընտրությունը ապրելու եւ չապրելու միջև է։ Դուք պետք է ընտրեք այս ընտրություններին ձեր անձնական հանգստության, խաղաղության եւ անվտանգության երաշխավորին։ Դուք այդ անձին եք ընտրելու։ Եվրոպացիներն են դա տալիս սպանվածները։ Եվրոպացիները իհարկե Մակրոնին Յուլիա տանելու։ տեսեք, եվրոպացիները ակնհայտ էր, որ ժամանակացույցով ընտրած էր այնպես, որպեսզի գան արդեն նախընտրական պայքարի մեջ մտնող Հայաստան եւ փորձեն կրկին խաբեն մեր ժողովրդին։ Եվրոպացիների մասին խոսելիս պետք է ասել միայն մեկ բան։ Եվրոպական երկրների կարկառու ներկայացուցիչների ներկայությամբ, դրդմամբ, այդ թվում Մակրոնի, Հայաստանը հրաժարվեց Արցախի հանրապետությունից։ Հայաստանի Արցախից հրաժարվելու կնքահայրը եղել է նաև Մակրոնը։ Ինձ համար, երբ որ հիմա իրանցից որոշները խոսում են արցախցիների վերադարձի իրավունքի մասին, ինձ համար դա ուղղակի անհասկանալի է։ Նախ ինչու են ստիպում կամ ինչու են խաղում Նիկոլի եւ Ալիևի խաղը եւ այնպես անում, որ Հայաստանը հրաժարվի Արցախից։ Երկրորդն էլ հերիք եղավ, բոլ եղավ մեր ժողովրդին էշի տեղ դնենք։ Հերիք եղավ ու բոլ եղավ։ Ես կասկած չունեմ, գալու եք ելի ինչ որ բաներ խոստանակ, որ այդպես էլ չեք անի։ Մեր ժողովրդին հիշեցնեմ, սա էլ խոմ գաղտնիք չէ։ 3-4 տարի առաջ ազգային ժողովում, չեմ հիշում, որ մի նախարարներ, թե Նիկոլներ, թե ով էր, հայտարարեց, որ Եվրոպական միությունը 2 միլիարդ եվրոյի ներդրումներ անելու Հայաստանում։ Բեմեկդ հարցրեք Նիկոլին, ես 3-4 տարվա մեջ քանի միլիոն եվրո եկավ Հայաստան։ Կարող է մի 10-15 միլիոն եկել, կարող է 100 էլ եկել, բայց ինչ 2 միլիարդ։ Սուտ։ Տալիս են սուտ խոստումներ
որոնք չեն իրականացնում, ասեմ ավելին, Եվրոպան խրված է այսօր ֆինանսական ճգնաժամի մեջ, Եվրոպան նույնիսկ Ուկրաինային չի կարողանում ամբողջ ծավալով օգնել, Եվրոպան ներքաշել է Ուկրաինային պատերազմի մեջ Ռուսաստանի հետ եւ չի էլ կարողանում այսօր օգնել։ Ասեմ ավելին, ԱՄՆ-ն օրինակի համար 2027 թվականի համար իրենց ռազմական բյուջեում չի նախատեսել Ուկրաինայի համար որևէ տեսակի օգնություն։ Ակնհայտորեն Ամերիկան դուրս է գալի այդ կոնֆլիկտից։ Եվրոպան այդ կոնֆլիկտը սպասարկելու ֆինանսապես հնարավորություն չունի։ Ռուսաստանի Դաշնությանը հաջողվել է ամբողջ աշխարհի դեմ կռիվ տալով հաղթող դուրս գալ։ Ու այդ նույն Ռուսաստանի Դաշնության հետ ինչը որ Ալեն, ինչ որ Նիկոլ կռիվ են տալի հանուն ինչի, հանուն Ադրբեջանի ու Թուրքի տակ պարկելու։ Սա էլ պետք է ճիշտ հասկանանք, Ալենի ու Նիկոլի կռիվը անկախության կռիվ չէ, այլ Ադրբեջանից եւ Թուրքիայից մաքսիմալ կախվածության կռիվ է, որտեղ դա են իրանք անում, անկախություն գոռալով, ինքնիշխանության գոռալով, մեզ տանում պարկասնում են Թուրքի ու Ադրբեջանցու տակ, զրկելով մեզ լավագույն բարեկամներից, լավագույն կապերից։ Սա է մեր այսօրվա վիճակը, սիրելի ժողովուրդ։ Եվ կրկնում եմ, դուք բոլորդ կարող եք այս պայքարի մասնակից լինել, կիսվելով այս օրինակի համար ինտերվյուով, կամ մնացած բոլոր ընդդիմադիրների ինտերվյուներով, ումը որ հավանում եք։ Պարզ չէ, որ բոլորը ինձ օրինակ լսում են կամ բոլորը հավանում են այն ինչ ես ասում եմ։ Կիսվեք այն ընդդիմադիրի ելույթով, որը որ հավանել եք։ Բայց դրանից է սկսվում պայքարը, մենք այդ պայքարում պետք է բոլորովս ձեռքիտված կռիվ տանք, որովհետև այսօր կասկածի տակ է դրված մեր մեկ մնացած հայրենիքը, որը սրանք ուզում են կտոր տան Թուրքին։ Այդ դոշին, որ քարտեզ է խփում, հավատացեք, եթե Աստված մի առասցե կրեն, մի ամիս հետո այդ դոշի քարտեզի կեսն է մնալու մի տարի հետո, որտեղ տալով գնալու են, այնքան ժամանակ, ինչքան մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս հանդուրժում ենք դա, մենք ունենք խնդիր ամբողջ աշխարհին ցույց տալ, որ հենց այնպես չէ, որ Հայաստանի Հանրապետությունը աշխարհում առաջի երկիրն է, որը ընդունել է քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Մենք պետք է ամբողջ աշխարհին ցույց տանք, որ հենց այնպես չէ, որ Հայաստանի ժողովուրդը աշխարհում համարվում է ամենախելացի ժողովուրդներից մեկը։ Մենք պետք է դա վերահաստատենք։ Մենք պետք է վերահաստատենք, որ մենք ուղղակի աղբանոցն ենք նետում այն ուժին, որ իր ծրագրում ամրագրում է հայ առաքելական եկեղեցու քանդումը։ Ես միշտ ասել եմ, որ այս իշխանությունը առաջի օրվանից կռիվ հետվել մեր եկեղեցու դեմ։ Ինչի, որովհետև թուրքերը ու ադրբեջանցիներն են տենց ուզում։ Ալիևը եկեղեցի է քանդում, սրանք ստե մի ամբողջ կրոն են փշրում։ Արդյոք մենք դրան հանդուրժելու ենք, կարծում եմ ոչ։ Եվ այս պայքարում, այս բարդ պայքարում, այս 7 տարիների ընթացքում շատ ու շատ մեր հայրենակիցների աչքերը բացվել են։ Իրենք հասկացել են, որ իրենց խաբել են։ Եվ տեսեք, ես չեմ ասում, որ իրենք սխալվել են, ես ասում եմ, իրենց խաբել են։ Եվ այսօրվա քաղաքական դաշտում կա մի ուժ, որը բացեիբաց հայտարարում է, որ այն մարդիկ, որոնք խաբել են մեր ժողովրդին, որոնք այս բոլոր դաժանություններն են բերել մեր գլխին, պետք է պատժվեն։ Դա Հայաստան խմբակցությունն է իդեմս նախագահ Քոչարյանի։ Դրա համար կրկնում եմ, որ պետք չի դուխաթափ լինել, հակառակը պետք է լցվել էնտուզիազմով եւ պայքարել։ Մեզ մնում է 1 ամիս կռիվ տալ, որպեսզի փրկենք մեր ինքնությունը, որպեսզի կրկին Հայաստանը ոտքի կանգնի, որպեսզի կրկին Հայաստանը աշխարհագրական քարտեզի վրա նորից սկսի պալպլալ որպես երկիր, որը թելադրում է պայմաններ, այլ ոչ թե ենթարկվում թուրք-ադրբեջանական տանդեմին։ Այսքանը, Մարիամ ջան։